Ողջույն սիրելի հետևորդներ, Միլայի խոհանոցում այսօր կպատրաստենք մի անչափ համեղ աղցան ցուկինիով։ Սիրելիներս, այսպես պատրաստված աղցան այնքան համեղ է, որ դուք ուղակի, եթե նույնիսկ չեք սիրում ցուկինի կամ դդմիկ, ապա այս աղցանով դուք ուղակի կսիրահարվեք։ Նախ միացնում ենք ջեռոցը, ցուկինին լվանում, հեռացնում ենք վնասված մասերը, կոթունները և բաժանում ենք քառակուսի շերտերի, ոչ թե քառակուսի կտորների, այլ շերտերի, այսպես եմ կտրատում, հետո այսպես քարորդ մասերի, կտրատեմ ցույց տամ։ Այսպես հեռացնում ենք դդմիկի կամ ցուկինի եզրերը, մեկ անգամ այսպես պատրաստելուց հետո ժամերով չեք կանգնի գազօջախի դիմաց, չեք տապակի դդմիկը, որովհետև այսպես ջեռոցում պատրաստված այն անչափ համեղ է ստացվում։ Նույն կերպ վարվում ենք բոլոր ցուկինիների հետ, դդմիկների հետ, ահա այսպես։ Եվ այս ընթացքում միացնում ենք ջեռոցը 220 աստիճան, պետք է ջեռոցը լավ տաքանա։ Դդմիկները 5-ից 7 րոպեի չափով տեղափոխում ենք ջեռոց, միացնում ենք ջեռոցի վերին տաքացուցիչը և մի փոքր եփում ենք, այսպես ասած, որպեսզի դդմիկներն ուղղակի փափկեն և մի քիչ կարմրեն, եթե հնարավոր է։ Հիմա կտրատեմ բոլորը, նորից միանամ ձեզ։ Թիթեղի վրա դնում ենք յուղաթուղթ և դդմիկներն ու ցուկինիները, ահա այսպես շարում ենք թղթի վրա։ Բոլոր ցուկինիներն ու դդմիկները շարված են, բարեկամներ, երեսին ահա այսպես աղ ենք անում և ցիթապտղի յուղ ենք ցողում բարակ շիթով, ահա այսպես։ Կարող եմ մի հատ ձեռքերով խառնենք, որպեսզի բոլորը ցիթապտղի յուղով օծվեն ու վերջ։ Ինչպես նաև օրեգանո։ Օրեգանո վայրի սուսամբարն է, մեծ մարկետներում, համեմունքների բաժիններում դուք հենց այդպես էլ փնտրեք օրեգանո։ Վերջ, տեղափոխում եմ ջեռոց մոտ 5-ից 7 րոպե, այնքան որ դդմիկները մի փոքր կարմրեն, ցուկինիների կեղևը մի քիչ պինդե, դրանք ևս փափկեն ու պատրաստ է։ Մնացածը շարունակությունը տեսեք ընթացքում։ Բարեկամներ, ես հիմա շատ մանր կկտրատեմ կանաչին, այստեղ մաղադանոս է, համեմ, սամիտ և նանա։ Պատրաստելու եմ չիմիչուրի կոչվող թանձրուկը։ Կանաչին շատ մանր կամ կտրատում ենք, կամ բլենդերում, որպեսզի ինքը շատ իր հյութը դուրս գցի։ Ես գերադասում եմ կտրատված, հիմա այս դեղին տերևները կհեռացնեմ կանաչուց և շատ մանր կկտրատեմ։ Կանաչին ահա այսպես մանր կտրատեցի, բարեկամներ, հիմա կկտրատեմ նաև սխտորը, շատ մանր, սխտորը կարելի է քերել, ահա այսպես երկու պճեղ սխտորը, շատ մանր կտրատում ենք, բարեկամներ, և կառնում կանաչի հետ, կանաչու հետ, ճիշտը կանաչու, ահա այսպես միա խառնում ենք, լավ, ահա այսպես անում, ամբողջովին մանր կտրատված այս զանգվածը ավելացնում ենք կանաչու վրա, ահա այսպես, ավելացրին կանաչու վրա, հիմա պետք է ավելացնեմ մի քիչ աղ և ձիթապտղի յուղ։
Նախ այսպես խառնում ենք, որ սխտորն ու մնացած կանաչին միասին միախառնվեն։ Բարեկամներ, ինչպես ասացի, այս կանաչիները դուք կարող եք բլենդերով հարել սխտորի հետ միասին, կդառնա շատ ավելի միատար խյուսի նման, բայց ես սիրում եմ, որ կանաչի նկատելի է լինում և կտրատված է լինում։ Փորձեք շատ մանր կտրատել։ Ես փորձել եմ, բայց ինչպես տեսնում եմ, այդքան էլ չի ստացվել։ Կարևորը, որ կանաչին լինի թարմ և նանայի բուրմունքը ուղղակի ապշեցնող։ Ահա, այսպես մի քիչ աղ եմ ավելացնում, շատ քիչ։ Եվ ձիթապտղի բարձրորակ յուղ պետք է ավելացնեմ։ Այսպես ավելացնում եմ մոտ 3 ճաշի գթալի չափ ձիթապտղի յուղ, գուցե մի քիչ ավելի։ Սովորաբար այնքան են անում, որ գրեթե ծածկում է կանաչին և կանաչիները լողում են, իսկ ինձ մոտ կանաչիները ուղղակի պատվեցին ձիթապտղի յուղով։ Բարեկամներ, այնպես անուշ է բուրում կանաչին, հատկապես նանայի թարմացնող բուրմունքը, մի տեսակ խենթացնում է։ Կթողնեմ կանաչին մի քիչ ջուր տա, աղը կօգնի, որ կանաչին հյութակալվի արագ, տեսեք, չափերով էլ փոքրացավ, և սա կավելացնեք մեր դդմիկի, մեր ցուկինիների վրա, և դրանք տապակվեն, մի փոքր հովանան, կկտրատեմ ու սա կավելացնեմ վրան։ Հիմա թողնում ենք, որ մեր թանձրուկը, մեր ահա այս չիմիչուրի թանձրուկը հանգստանա։ Բարեկամներ, դդմիկներն արդեն պատրաստ են, թողնելու եմ հովանան, այնուհետև մանրացնեմ, որպեսզի խառնեմ իրար մեր երկու բաղադրիչները։ Տեսեք, 5-10 րոպեից հետո մեր չիմիչուրին ինչպիսի բաղադրության է վերածվել, հյութը տվել է դուս, արտակարգ, անուշաբույր, ուղղակի խենթացնող բուրմունքի արձակում։ Հիմա այս զանգվածի վրա ես կկտրատեմ նաև մի քիչ չիլի պղպեղ, մենք կծու սիրում ենք, եթե դուք կծու չեք սիրում, մի ավելացրեք, բայց մի քիչ չիլին ուղղակի անմահական համ կհաղորդի, և մի տեսակ ռուսները պիկանտն է ասում են, այդ մի քիչ, այսպես ասած, ընդգծված համ կդարձնի, համեղ կդարձնի մեր թանձրուկը։ Սա կոչվում է չիմիչուրի թանձրուկ, արգենտինական թանձրուկ է, աշխարհին հայտնի։ Եվ հիմա հաջորդ քայլով ես ցուկինիները, որ ահա այսպես փափկել են, կկտրատեմ, կլցնեմ աղցանամանի մեջ։ Այսպես, սիրելի բարեկամներ, եփված ցուկինիները, դդմիկները այսպես դնում ենք, խմբավորում և շատ չենք մանրացնում, ահա այսքան։ Այսպիսի կտորների ենք վերածում, ավելացնում ենք աղցանամանի մեջ, ահա այսպես, ահա, տեսեք ինչ լավ է եփվել դդմիկը ու շատ համեղ առողջարար է հենց այսպես պատրաստված, բարեկամներ։ Բոլորը կտրատում լցնում ենք աղցանամանի մեջ, վրան ավելացնում մեր չիմիչուրի թանձրուկը։ Ամեն անգամ չիմիչուրիին ասում եմ թանձրուկ, դու երևի նկատեցիք, ես մի փոքր հապաղումով եմ այդ բառը օգտագործում, առհասարակ Արգենտինայում ուղված է չիմիչուրին համարել համեմունք, սիրելի բարեկամներ։ Ահա այսպես նաև կտրատում ենք վերջին ցուկինիները։ Տեսեք, ինչ լավ է եփվել և ձիթապտղի յուղը ինչքան առատ է ու ինչքան հավասարաչափ է տարածվել բոլոր կտորների վրա։ Հիմա, սիրելի բարեկամներ, չիմիչուրի համեմունքը ավելացնում ենք մեր բանջարեղենի վրա։ Խառնում ենք, թողնում 2-3 րոպե, որ համերը միախառնվեն ու մատուցում ենք։ Անչափ համեղ, առողջարար և օգտակար բաղադրատոմս ձեզ ներկայացրեցի։ Անպայման պատրաստեք, վստահաբար գոհ կլինեք, որովհետև սա իսկապես առողջարար և օգտակար բաղադրատոմս է։
Aha եւ մեր chimichurri թանձրուկով, chimichurri համեմունքով, անչափ համեղ եւ հետաքրքիր բաղադրատոմ սցուկինիով, սխտորով, կանաչիներով մի խոսքով սիրելի բարեկամներ, անչափ համեղ այլ բաղադրատոմսը ներկայացրեցի ձեզ, անպայման փորձեք, վստահաբար ձեզ դուր կգա առավել եւս, որ այն շատ առողջարար բաղադրատոմս է. Չմոռանաք բաժանորդագրվել ալիքիս, սեղմել զանգակի վրա, որ նոր ծանուցումներ ստանաք նոր տեսանյութերի վերաբերյալ։ Ինչպես նաև հետևեք ինձ Instagram-ում, Facebook-ում և TikTok-ում, իմ բոլոր հասցեները կգտնեք այս տեսանյութի տակ։ Բարեկամներ, բաժանորդագրվեք նաև իմ նորաբաց Հեքիաթն է կանչում մանկական ալիքին, որտեղ հեքիաթներ ու տարբեր պատմություններ եմ կարդում հատուկ ձեր փոքրիկների համար։ Այսօր էլ այսքանը, սիրով ձեր, Միլա։